Միացեք, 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 միացեք։ Yeah. Լսաղը շունչ քաշեք ու հանգիստ աշխատեք։ Կյանք, որտև նեղ ա։ Լավ է, լավ է։ Լավ է, արեք, բաց խորանի մոտ։ Եկեք։ Հա, դե եկեք Սրբազանի մոտ։ Էլի, էլի, էլի։ Սրբազանի մոտ։ Հեն, եկեք։ Գալիս եմ, գնա։ Հեսա ասում եմ, մեր հետևից գալիս եմ։ Հով ջան, մեր մոդը սա փակել է, ցավ է տանում։ Բայց մենք ես գլխով բոլոր շարքով գնում Մերի։ ենք, դու եկել մեր մոդը Մերի։ փակել ես։ Մերի ջան, հասկացա։ Լավ, լռեք։ Հեսա փողոցը լեն կլի հանգիստ։ Ոնց է։ Քայլում եմ։ Բանում եմ տղե։ Ասել եմ դու ես մեղավոր։ Սրբազան, այնուամենայնիվ կանխատեսում էիք իրադարձությունների նման զարգացում, երբ որ մոտ 2 տարի առաջ ձեր հարցազրույցն էիք իրականացնում, ընդհանուր առմամբ Քննչական կոմիտե Երևան։ Ինչպես եք վերաբերում, որ մարդիկ Չեն թողնում հարցազրույցներում մեքենաս որոշակի գնա։ մտքեր են արտահայտում եւ որոնք Ինչ դառնում են անում։ քրեական վարույթ հարուցելու պատճառ։ Օրինակ, նույն Սամվել Կարապետյանի, ով ընդամենն ասել էր, որ մենք մեր ձևով Այս իշխանությունը չարի իշխանություն է։ Չարի իշխանությունից բարի բան սպասելը հնարավոր չի։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ասում է Ավետարանը։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ, շատ հստակ է։ Սրբազան, եթե այդ հարցազրույցներ չլիներ, ըստ էության էլի մի պատճառ Եթե իմ կեցվածքը նույնը լիներ, էլի մի բան կգտնեի։ Այսինքն խնդիրը բոլորովին այդ խոսքերը չեն։ Խնդիրը ես եմ։ Այսինքն ձեզ մեկուսացնել են ուզում։ Ինչ իմանամ ինչ են ուզում։ Որ լավ բան կարող է սրանց համար մտածես ամենավատ բանը, բայց սրանք կանեն այդ ամենավատից էլ ավելի վատ։ Լավ, այդ ինչ պիտի անեիք այս իշխանությունների համար, Սրբազան հայր, դուք այսպես փոքրամարմին Ես հայրենիքի մարդն եմ, ինձ համար գլխավոր եղել է այս հայրենիքը եւ այս պետականությունը ավելի քան քոսոտ փսլենգոտ լագոտներինը, որ ամեն օր ինձ հայհոյում են։ Ես այս երկրի համար եւ այս պետության համար աշխատած մարդ եմ։ Եւ բացի այս պետությունից ուրիշ որևիցե մի բանի համար չեմ աշխատել։ Իմ ամբողջ կյանքը։ Եվ եկել եմ, հասել եմ մի հասակի, որ պիտի ծերությունս վայելեմ, եւ այս փսլենգոտները ինձ դարձրել են սպառնալիք այս երկրին։ Ես սպառնալիք եմ այս երկրին։ Դու ինձ սպառնալիք համարում ես։ Սպառնալիքը նստած է կառավարության շենքում։ Իշխանազավթում է այն ասում։ Ես իշխանության զավթման հետ գործ չունեմ։ Ես ասել եմ, որ այս չարիքը պիտի հեռացվի։ Եվ այո, առաջին հերթին ազգային անվտանգությունը պետք է այս չարիքը հեռացնի։ Իր պարտականությունն է։ Չի կատարում, թող չկատարի, թող երկիրն էլ գնա այսպես կործանման։ Բայց ես չեմ լինի մեղավորը։ Ես չեմ լինի մեղավորը։ Հիմա իրենք ուզում են իմ վրա բարդել, որ իբր ես եկել եմ ձեր հետևում թաքնվել եմ, հա, վիճակ եմ հրահրում։ Ոչ մի բան, երեկ թող գային մեկուսի տանեին։ Երեկ չէ, առաջի օրը թող գային տանեին։ Այսինքն նպատակը նաև շոուն է։ Բացեք ավտոներն ա։ Իհարկե։ Շոուն է եւ եկեղեցուն իբրև թե բացահայտ ստորացնելը, որ կգանք եկեղեցուց, կտանենք։ Ըստ էության կարճում է ռազմական հեղաշրջում բառակապակցությունից։ Լավ է, լավ։ Ինչ է։ Ինչ կասա, լավ է։ Ասա օքեյ է։ Դե հիմա կգնանք մի, հա։ Չեն թողնում մեքենաս, մեքենան նստում են, դեմը փակում են։ Դեմը փակում են։ Ուժասպառ կլնեմ, կընկնեմ, ինչ եղի։ Այ քեզի բան։ Կկարողանամ, կկարողանամ, չեմ կարողանա, շտապ օգնությունը կգա, կտանի հիվանդանոց։ Դու չէ վախեցած ես, չէ՞։ Ահա։ Մեր վախը վաղուց չափվել է, 80 թվին է չափվել։ Սրանք սովետական կայսրությունն է, մինչ էլ մենք սովետական կայսրություն ենք հաղթել։ Խսում ենք կողմերը։ Ես սպառնալիք եմ ես երկրի համար։ Այսքան ապրեցինք, հասանք այս տարիքին, որ խսլնկոտները մեզ անուն դնեն, որ ոչ մի բան չունեն արած այս երկրի համար, բացի բյուջեին լափելուց։ Ելեք, ապա առաջ քայլենք, մի քիչ արագ քայլենք, տղեկ։ Մի քիչ արագ ենք, տղեկ, քայլենք։ Արագ, արագ, արագ։ Էլի, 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 և էլի։ Մի քիչ էլ ոչ թե Չէին կարող այ մարտավարի ձերբակալեին։ Մարտավարի ձերբակալելու էլ ընդունակ չեն։ Տղեկ, էլի հետ են գա։ Տղեկ, հետ են գա։ Եկեք հետս, ինչ է պրոբլեմա։ Սրբազան հայր, ի վերջո ծանուցում որպես այդպիսին պաշտոնական եղավ։ Չեմ ունեցել, չեմ ստացել։ Առավոտը հայտնվել են, առաջնորդարան են ջարդում փշուր արել, մտել են։ Իսկ տեղյակ եք առաջնորդարանից ինչ են տարել։ Տարել են, ինչ պիտի տանեն, լապտոպ, դիսկեր, միսկեր, կրիչներ, որոնց պետք է իրանց դառը հիասթափություն միայն։ Օրինակ, ըստ ձեզ ինչ պիտի փնտրեին առաջնորդարանում, ինչ էին ուզում։ Ինչ իմանամ, զենք, զինամթերք։ Գուցե հեղաշրջման պլան են փնտրել։ Հա, էլի, կարող է գցածել էլ։ Իսկ առաջնորդարանում դառը հիասթափությունն է իրանց Իսկ առաջնորդարանում ինչ-որ մեկը եղել է իրենց ներկայությամբ։ Դե պահակն է եղել և հավաքարարը, իբրև ընթերակա։ Քահանաներին չեն թողնում։